Մեկ տարի առաջ այսօրը, օգոստոսի 18-ին ինքնասպան էր եղել Կապիտալ Բիլդ ընկերության սեփականատերերից գործարար Կարեն Գասպարյանը։ Նրան գտել էին ավտոկայանատեղի մեքենայի դռները փակ զենքը ձեռքին։ Ինչու՞։ Մինչ օրս այս հարցի պատասխանը չկա, իսկ քննչական կոմիտեում քննությունը շարունակվում է։ Ամրուլ լրատվականի տեղեկությունների համաձայն իրավապահները հարցաքննել էին ինքնասպան եղած գործարար Բրավոյի Կարենի հարազատներին, կնոջը Վարորդին։ Քրեական վարույթով նշանակվել էին փորձաքննություն, սակայն մեկ տարի է անցել գործարարի առեղծվածային ինքնասպանության դեպքից եւ ինչպես արդեն նշեցինք, մինչ օրս հիմնական հարցի պատասխանը չկա։ Ինչու պետք է նա գնար այդ քայլին։ Դեպքը տեղի էր ունեցել 2025 թվականի օգոստոսի 18-ին։ Կապիտալ Բիլդ ընկերության սեփականատերերից գործարար Կարեն Գասպարյանը տևական ժամանակ չէր արձագանքել հարազատներին։ Ամրուլ լրատվականը կատարվածից հետո դեպքի վայրում էր եղել։ Նախնական տվյալներով ինքնասպան եղած գործարար Կարեն Գասպարյանը վերջին շրջանում շատ տխուր էր եղել։ Ամրուլ լրատվականի հետ զրույցում նրա հարևանները պատմել էին, որ անգամ այնքան մտազբաղ էր եղել, որ երբեմն չի բարևել հարևաններին։ Շենքի բնակիչների խոսքով գործարարին առաջին ինքնասպան վիճակում գտել էր նրա վարորդը, որը ոստիկանության նախկին աշխատակից Անդրանիկ Խոջոյանն է։ Ըստ նրանց, վարորդը զանգահարել էր գործարարին, նա չէր պատասխանել, որից հետո մտել էր ավտոկայանատեղի, բացել էր դարպասները, տեսել էր, որ մեքենան տեղում է ու կրկին ավտոկայանատեղի դուռը փակել գնացել էր, չպատկերացնելով, որ գործարարը մեքենայի մեջ կարող էր անշնչացած լինել։ Անցել է 2 ժամ։ Գործարար Կարեն Գասպարյանի վարորդը կրկին վերադարձել է Դեմրճյան մեկ շենք, որտեղ ընտանիքի հետ բնակվում էր գործարար Կարեն Գասպարյանը, կրկին բացել էր ավտոկայանատեղի դարպասները ու մոտեցել մեքենային, որից հետո շենքում լսվել էր բղավոցի ձայներ. «Էս ինչ արեցիր»։ Էս ինչ արեցիր։ Շենքի բնակիչների պատմելով իրավապահները երբ եկել էին դեպքի վայր, անմիջապես տեսախցիկներն են ստուգել եւ տեսանյութում երևում է, թե ինչպես էր գործարար Կարեն Գասպարյանը միայնակ մոտենում իր ավտոկայանատեղին, փակում էր կայանատեղի դարպասները, նստում մեքենան, փակում դռներն ու լուսամուտները, ապա կրակոցով սպանում իրեն։ Բնակիչների խոսքով, երբ նրան գտել էին անշչացած վիճակում, չեն կարողացել բացել մեքենայի դռները։ Վարորդը գնացել է տանից, բերել է մեքենայի պահուստային բալանիները ու բացել մեքենայի դռները, գտնելով նրան մի քանի ժամ մահացած վիճակում։ Ամրուլ լրատվականը տեղեկացրել էր նաև, որ գործարարն ամուսնացած էր, ուներ 2 երեխա։ Բնակիչների խոսքով նրանք բարեկեցիկ կյանքով էին ապրում ու առեղծված է, թե ինչու պետք է Կարենը գնար այդ քայլին։ Հարևանները Ամրուլ լրատվականին տեղեկացրեցին, որ լսել են, որ որոշ ժամանակ առաջ ֆինանսական խնդիրներ է ունեցել, սակայն կարգավորվել էր ամեն ինչ, բայց ընկերները պատմել են նաև, որ տևական ժամանակ է, ինչ հրավիրում էին նրան որևէ խնջույքի կամ առիթի հրաժարվում էր գնալ, ասելով, թե տրամադրություն չունի, չի ցանկանում ներկա գտնվել։ Ավելին, Ամրուլ լրատվականը արդեն հայտնել էր, որ Կարեն Գասպարյանը Կապիտալ Բիլդ կառուցապատող կազմակերպության բաժնետերերից մեկն է։ Դեպքի մասին առաջինն էլ ահազանգել է Շամշան Կետքումը, հայտնելով, որ նախաձեռնվել է քրեական վարույթ քրեական օրենսգրքի 162-րդ հոդվածի առաջին մասով ինքնասպանության հասցնել եւ 335-րդ հոդվածի առաջին մասով հրազենի, դրա հիմնական բաղկացուցիչ մասերի, ռազմամթերքի եւ այլ նյութերի սարքերի առարկաների ապօրինի շրջանառություն։ Նշանակվել է դատաբժշկական, դատաձգաբանական փորձաքննություններ, կատարվում է նախաքննություն։ Մեկ տարի է նախաքննությունը եւ հիմնական հարցի պատասխանը մինչ օրս չկա։ Ինչու՞։ Հայտնի մեծահարուստ գործարարը փորձեց վերջ տալ իր կյանքին ինքնասպան լինելով։